Հիմա հարց։ Երեխան մի քանի ժամ պետք է դպրոցում նստի եւ ուրեմն դիմակով։ Վերջերս եմ վերադարձել Միսից։ Օթանավի մեջ 100-ից ավել մարդ իրար կողք նստած 3.5 ժամ առանց դիմակների, ուրեմն Միսից Երևան։ Այո, առանց եւ Երևանից Միսք, խնդիրը սա Միսքը չէ, խնդիրը այդ միջավայրն է, այս լայնությունը սենյակից ավելի երևի փոքր կամ այս, եւ 6 մարդ իրար կողք նստած է։ Անմիջական, գիտեք, եթե այստեղ ավելի շատ է մեր տարածությունը, կամ օթանավի մեջ, որտեղ այնտեղ չես կարող, ոն շարժվում ես, կամ աջ կամ ձախ կողքից նստածին հփում ես։ Ինչի նույնն է, քեֆերի ժամանակ եթե թույլ են տալի 40 հոգանոց քեֆեր եւ 8 հոգի նստեն սեղանի շուրջ առանց դիմակ, բայց դպրոցի դասարանի, ասենք, երեխաները չեն պատահել։ Այդ երեխաները լոգիկա չկա, էլ։ Ինչպես միշտ, միշտ էլ տենց է եղել, այն առաջորդվանից։ Այս ամեն ինչի հետ ես կավելացնեմ, որ Հայաստանում 250 գուցե մի քիչ ավել թուրքական եմ ասում, որովհետեւ ոչ օտար երկրյա կամ չգիտեմ սովասական կամ կարևոր չէ թե ինչ աղբյուրներով, ինչ ուղություններով են ստանում այդ գումարները, թուրքական, ուրեմն հատուկ ծառայությունների կողմից ֆինանսավորվող եւ ներգրավված մենք ունենք եւ խորհրդարանում եւ կառավարությունում եւ նրանց ուրեմն ենթակա կամ կից կազմակերպություններում ագենտներ, գործակալներ, ովքեր որ պետք է մեր ազգին, մեր ժողովրդին, մեր պետությանը հասցնեն կրիտիկական այն ամենածանր, բարոյամաշված, բարոյալքված, աղքատ, ծայրագույն այն աղքատության շեմին կանգնած վիճակին, իսկ այդ հոգեվիճակի եւ նյութական իրավիճակում գտնվող մարդուն ուղղակի այն ցախավելի պատմությունը դեռ դպրոցից էին պատում, ասում են, եթե ավելը կապած է միասինը, նա պինդ է, չես կարող ջարդել, դուր թող ջարդել, բայց երբ քանդում ես, հաթաթ ուրեմ կարող ես խոտրել։ Մենք ստանում են դրա, ինչի դեմ պետք է ժոպե առաջ կազմակերպվել, պահանջել կառավարության հրաժարականը և նոր կառավարությունը։ Ինչն է խանգարում։ Խանգարում է այն իրավիճակը, որ կեղծ կրկնում եմ, ասեք, հազարից ավել, մենք ախր 1000 զոհը ամբողջ Արցախյան պատերազմի ժամանակ երբ այդ տարի ու կես, 2 տարում է եղել, եւ այն դեպքում, երբ այդ դա ինչ որ մասշտաբային պատերազմ չի եղել, դա չի եղել Թուրքիայի, Սիրիայի պատերազմ։ Դա եղել է պատերազմ, ավելի պարտիզանական ինչ-որ խմբեր, ջոկատներ, եւ մենք այդտեղ հաղթանակած դուրս ենք եկել, ինչպես որ նաեւ հաղթանակած դուրս ենք եկել ապրիլյան պատերազմի ժամանակ, ինչպես եւ հաղթանակած դուրս ենք եկել Իջևանյան իրադարձությունների ժամանակ, Տավուշի, այո, այդ իրադարձությունների ժամանակ, այդ բախման ժամանակ, իսկ նման բախումներ 94-ից հետո կարելի ասել բազմաթիվ անգամներ են տեղի ունեցել, այս ամենածանրը այս հրադադարից հետո 94-ից դա ապրիլյան պատերազմն էր։ Այս արհեստական այս թվերը, որ հրապարակում են, հնչեցում են, պատկերացրեք Հայաստանի, ինչ որ ասենք այս ինչ-որ ինքը փակել է իրա տարածքը, իրա սահմանները, որ այդ վիրուսը ինքը չի կարողանում, ասենք, Բագրատաշենով անցնի մի 100 մետր այն կողմ, Մարնեուլի շրջան, այնտեղ էլ այս պանդեմիան ինչ-որ տարածվի։ Սա կեղծ օրակարգ է, սրանով ուղղակի փորձում են կասեցնել, հնարավորինս ձգել եւ իշխանությունը և պահել իշխանությունը,